Արագածոտնի մարզի Ավանգյուղում տեղադրվել է հայ ազգային ազատագրական շարժման գործիչ առաջին ֆիդայապետ Արաբոյի Կիսանդրին։ Սասունցիներով եւ մշեցիներով բնակեցված գյուղում սա նմանատիպ առաջին կոթողի տեղադրումն էր, որն իսկական տոնախմբության էր վերածվել։ Հանդիսավոր արարողության ժամանակ հայ առաքելական եկեղեցու արագածոտնի թեմի ներկայացուցիչների կողմից հոգեհանգստի կարգ է մատուցվել՝ ի հիշատակ ազգային ազատագրական պայքարում զոհվածների։ Միջոցառումն ուղեկցվել է ազգագրական երգու պարով։ Ուզում եմ շնորհավորել ձեզ, մեզ բոլորիս այս հուշահամալիրի կապակցությամբ։ Սա այն ուխտատեղերից մեկը պետք է լինի մեր հայրենակիցների համար, որոնք երազում են գնալ Էրգիր, եւ պետք է հիշենք, մեծարենք մեր մեծերին եւ այն դաստիարակությունը, որը ստացել ենք մենք, փոխանցենք մեր մատաղ սերնդին, որ մեր երկիրը այնքան ուժեղ լինի, որ մեր պապերի երազանքը կարողանանք ի կատարածել։